Եթե Երևանի Եվրոպական միության ուղղությամբ քայլելու որոշումն ընդունելուց հետո Մոսկվան Հայաստանի իշխանությունների առջև պահանջ էր դնում տրամաբանական, հետո արդեն նաև հնարավոր սեղմ ժամկետում հանրաքվե անցկացնել, ապա հիմա արդեն չնայած պաշտոնական Երևանի մերժողական կեցվածքին, Ռուսաստանից նույնիսկ վերջնաժամկետներ են հստակեցնում։ Դաշնության փոխարտգործնախարարը օրերս էր հայտարարել, Հայաստանի ժողովրդի վերջնական որոշմանը կսպասեն մինչև տարեվերջ։ Ակնկալում են ամենաուշը դեկտեմբերին մեր մայրաքաղաքից պատասխան ստանալ։ Մնում ենք Եվրասիական տնտեսական միությունում, թե ճանապարհ ընկնում դեպի Եվրոպա։ Ռուսաստանը ասում է դուք ԵԱՏՄ-ում մնում եք, այնքանով որքանով որ ձեզ հարմար է, միջև նախապատրաստական աշխատանքներ անեք ու գնաք դեպի Եվրոմիություն, այսինքն դուք մեր հաշվին աստորեն ձեր համար փափուկ հարց եք ստեղծում, որ խնդիրներ չլեն, բայց դուք գնալու եք։ Դե եթե գնալու եք, բերեք, հիմա գնացեք, բերեք հանրաքվե արեք, որպեսզի ժողովուրդը որոշի հիմա, եթե ԵԱՏՄ եթե գնում, թե Եվրոմիություն է գնում։ Այն, որ Երևանը պետք է ընտրություն կատարի Եվրասիական տնտեսական եւ եվրոպական միությունների միջև, այն, որ միաժամանակ երկու աթոռի վրա նստել հնարավոր չէ, Նիկոլ Փաշինյանի կառավարությունից հայտարարում են, թե գիտեն օրենքի ուժով դեպի արևմուտք շարժվելու մեկնարկն ազդարարելու առաջին իսկ պահից, բայց քանի դեռ Հայաստանը Եվրամիությանն անդամակցելու թեկնածուի կարգավիճակ անգամ չունի, ՔՊ իշխանությունն ասում է, այստեղ ենք ԵԱՏՄ-ում, թեպետ այն ըստ Փաշինյանի հիմա նույնիսկ չի էլ գործում։ Իրենք ակնկալում են, որ մենք հիմա կատարենք ընտրություն երկու այլընտրանքների միջև։ Մենք ասում ենք, եւ ես էլ իմ ելույթում յատում, ասում ենք մենք քանի դեռ այն երկրորդ այլընտրանքը ձևավորված չի, մենք չենք կարող ընտրություն կատարենք։ Ես ասում եմ հիմա մենք ո՞նց հանրաքվե անենք Հայաստանը Եվրամիություն թե ԵԱՏՄ, որովհետեւ հանրաքվե անելու համար պետք է նախընտրական քարոզարշավ անել, չէ՞։ Այդ նախընտրական քարոզարշավի ժամանակ մարդիկ հարցեր են տալու, չէ՞։ Այդ երկրորդ այլընտրանքը գոյություն չունի։ Այս մասին էլ գիտեն Մոսկվայում, բայց սա էլ չի ստիպում հրաժարվել Երևանի առջև դրված հանրաքվեի պահանջից։ Փոխարտգործնախարար Գալուզինը նույն հայտարարության մեջ հուշել էր նաև այն ձևակերպումը, որ ըստ իրեն պետք է լինի Եվրամիություն ԵԱՏՄ հանրաքվեի դրված հարցը, հրաժարվել ԵԱՏՄ անդամակցությունից հանուն Եվրամիության անդամակցության ոչ այնքան ակնհայտ հեռանկարի։ Շատ հավանական է, որ այդ ժամկետը թույլ չտան ԵԱՏՄ երկրները իրենց հաշվին ժամկետ ձգելու եւ կարող են շատ հանգիստ որոշակի որոշումներ ընդունել Հայաստանի անդամակցության հետ կապված։ Կարող են սառեցնել։ Ոնց որ Հայաստանը սառեցնում է իր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, նրանք կարող են որոշել, որ սառեցնում են Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին, միջև Հայաստանի իշխանությունները որոշեն, որ ուղղությամբ են իրենք ինտեգրվում։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ կապված կառույցի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ ՀԱՊԿ աշխատանքներին Հայաստանի մասնակցության հեռանկարների վերաբերյալ որոշումն անհրաժեշտ է ընդունել ողջամիտ ժամկետում։ Այստեղից էլ փաստացի օղակը սեղմում են, ըստ մասնագետների, մոտ է նաև Հայաստանին վերջնագիր ներկայացնելու պահը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հնդկաստանի պաշտպանության քարտուղար Ռաջեշ Կումար Սինգհին։ Քննարկել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Հնդկաստան փոխգործակցությունը, այդ թվում ռազմատեխնիկական գործակցության վերաբերող հարցեր։ Հայաստանն ու Հնդկաստանը վերջին տարիներին կնքել են ռազմատեխնիկական համաձայնագրեր, որոնց ընդհանուր արժեքը ըստ որոշ տվյալների կազմում է 1.5 միլիարդ դոլար։ Նյու Դելին այդ գործարքների շրջանակում Հայաստանին մատակարարում է հրետանային համալիրներ, հոբ համակարգեր, զինամթերք եւ ռազմական նշանակության այլ արտադրանք։ Օշականի ճակատամարտի 199-ամյակի առթիվ այսօր Էջմիածնի մոտ հարգանքի տուրք է մատուցվել զոհված ռուս զինվորների հիշատակին։ Միջոցառման մասնակիցները ծաղկեպսակներ եւ ծաղիկներ են դրել Օշականի ճակատամարտի հերոսների հուշարձանին։ Հնչել են երկու երկրների օրհներգները, իսկ հայ եւ ռուս քահանաները պատարագ են մատուցել զոհված ռուս զինվորների եւ հայ կամավորների հիշատակի համար։ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիտկինը հավելել է, որ ռուս զինվորների եւ հայ աշխարհազորայինների համատեղ սխրանքի շնորհիվ փրկվել է հայերի սրբավայր ու հոգևոր կենտրոն Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Կիևում Հայաստանի եւ Ուկրաինայի արտաքին գործերի փոխնախարարները օրերս քննարկել են քաղաքական երկխոսության ակտիվացման եւ տնտեսական կապերի ընդլայնման հնարավորությունները։ Կողմերն արձանագրել են նաեւ վերջին շրջանում երկկողմ առևտրաշրջանառության աճը։ Տնտեսագետները սակայն Ուկրաինան Հայաստանի համար երկարաժամկետ այլընտրանքային շուկա չեն համարում, հիմնական խոչընդոտների թվում նշելով պատերազմով պայմանավորված անորոշությունը, լոգիստիկ բարձր ծախսերը ու ուկրաինական արդյունաբերության սահմանափակ հնարավորությունները։ Ռուս-ուկրաինական պատերազմով
առումով պայմանավորված փորձագետները նկատում են, որ Հայաստանը պետք է առավել չեզոք դիրք զբաղեցնի։ Ներդեպքում երբ արդեն ենք ռուսների հետ ունեն սանկցիոն պատերազմ իրավիճակ, դա կարծում եմ լավ տեղ չի տանում։ Ուկրաինական կողմի ու ռուսական կողմի տարբերությունը ուկրաինական ինքնարժեքը բարձր է լինելու, տարածության ճանապարհածախսը մեծանում է, սա խնդիր է։ Պետք է նույնատիպ արտադրանք, նույն անալոգային գյուղատնտեսական մթերք երկուսն էլ հավասարաչափ կարող են տալ, պարզապես ուկրաինական կողմի տրանսպորտային ծախսերը ավելի բարձր լինելու։ Հեռանկար երկար ժամկետ չկա, որտեղ արդյունաբերությունը ուկրաինական սուրհալված տակը գտնվում։ Ազգային ժողովի ձևավորման աշխատանքները դանդաղ են ընթանում։ Սա միակ հարցն է, որի շուրջ նորընտիր խորհրդարանում կոնսենսուս ունեն եւ իշխանականները եւ ընդդիմադիրները։ Երեք խմբակցությունների պայմանավորվածությունը հանձնաժողովների նախագահների ընտրության ընթացքում սահմանափակելու ինչպես հարցերի, այնպես էլ ելույթների քանակը արդյունք չի տալիս։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից չեն բացառել, որ գուցե նիստեր գումարեն նաեւ շաբաթ օրերին։ Մինչ այդ որոշումը լինի, խորհրդարանում իշխանականներն ու ընդդիմադիրները շարունակում են բարեկիրթ մթնոլորտում աշխատելու վերաբերյալ բանավեճը։ Նախագահողը այս 2 օրը ամեն ինչ անում է, որ նիստը վերածվի 8-րդ գումարման ազգային ժողովի նիստի։ Երեք խոսում էր բոքսից, այսօր խոսում է առողջությունից։ Ես խնդրում եմ, այնպես չլինի, որ բարեկրթության, նորմալ աշխատանքային հարաբերությունների միակ հետաքրքրության կողմը ես մնամ այս դալիճում, եւ բոքսի գնացողներ էլ կան մեր մոտ, տանձիկներ ունեցողներ էլ կան, ու շատ ինքնավստահ տանձիկներ, ասեմ։ Եթե ինչ-որ բան ասում եք, այս դահլիճում նույն ճշգրիտ նույն վերաբերմունքը ստանալու են իրանք, ձեզ հարց տվողը, եւ այն մնացածը էլ չշարունակեն։ Բարեկրթությունը միանշանակ պետք է պահել եւ կպահվի, հուսով եմ։ Հայաստանի նորընտիր ազգային ժողովում թեժ քննարկումներ են։ ԿՊԱ-ական Գարիկ Սարգսյանը օգտվելով ելույթի իր իրավունքից ասմունքել է ուղիղ ամբիոնից։ Նա ընթերցել է Ռաֆայել Պատկանյանի «Հայերուս թուքը» բանաստեղծությունը։ Դուն խելոք հաշվով վաճառական ես, մյուլ փող ու ապրանք կասեն շատ ունես, բայց թե փողետ շահ չունի Հայաստան, թքալ են քուալ փողի տալ վրան։ Սա ասում է բանաստեղծը, իմ խոսքերը չեն։ Թքելում ես ժամանակ ունեմ, թույլ տվեք։ Քաջ ես, լսել ենք, ինքդ մեծավոր, անուն յախտուղի ունես փառավոր, բայց թե թքետ շահ, թրետ շահ չունի Հայաստան, թքել են քուալ թրիդալ վրան։ Ի վերուստ քանքար քեզի տված են, հեղինակ անունդ աշխարհ փրված է, բայց թե գրչետ շահ չունի Հայաստան, թքել են քուալ գրչի տալ վրան։ Հերատես մտքով դուն զարդարեցար, հզոր իշխանի սիրելին դարձար, բայց թե մտքետ շահ չունի Հայաստան, թքել են քուալ մտքի տալ վրան։ 2 տարվա դադարից հետո Թավրիզ-Երևան չվերթները օգոստոսի 20-ից կվերականգնվեն։ Առաջին չվերթը տեղի կունենա 5-շաբթի ժամը 9-ին Թավրիզից Երևան ուղղությամբ։ Արմավիրում գյուղացիները փակել են Արմավիր-Գյումրի ճանապարհը, պահանջելով լուծել բերքի իրացման ճգնաժամը։ Գյուղացիների խոսքով հատկապես դեղցը չեն կարողանում վաճառել։ Արտահանողները պատրաստ են այն գնել ընդամենը 100 դրամով, ինչը նրանց համար անշահավետ է, իսկ բերքը փչանում է։ Նրանք պահանջում են հստակ պատասխան, ինչ է արվելու բերքի իրացման համար, քանի որ իրենց խոսքով նախորդ հանդիպումներից հետո որևէ գործուն լուծում չի առաջարկվել։ Համայնքապետ Վարշամ Սարգսյանը հայտնել է, որ քննարկվում է բերքի մի մասը ճիր արտադրողներին վաճառելու, մի մասը արտահանելու եւ մնացածը մթերելու տարբերակը։ Գյուղացիները համաձայն են Խանջյան գյուղում հանդիպելու եւ լսելու առաջարկները, սակայն վստահ չեն, որ խնդիրը կլուծվի։ Պետեկամուտների կոմիտեն խարդախությամբ պետությանը հասցված վնասի բազմաստիճան սխեմա է բացահայտել։ Ֆինանսական միջոցներ չունեցող կամ նախկինում դատապարտված անձանց անուններով ձևականորեն գրանցված ընկերությունը առանց ապրանքների փաստացի մատակարարման կամ ծառայությունների իրական մատուցման դուրս է գրել հարկային հաշիվներ։ Չունենալով ապրանքների ձեռքբերումը հիմնավորող փաստաթղթեր, անհրաժեշտ գույք տեխնիկական միջոցներ կամ աշխատուժ, ընկերությունը փաստաթղթերով ձևակերպել է զգալի ծավալի շինանյութի իրացումներ եւ շինարարական ծառայություններ մատուցումներ։ Կեղծ հարկային հաշիվներ դուրս գրելուց բացի ընկերությունը հարկային մարմին հաշվարկ հաշվետվություններ չի ներկայացրել կամ ներկայացրել է խեղաթյուրված տվյալներ։ Պարզվել է, որ 2025 թվականի նոյեմբերից մինչև 2026 թվականի փետրվարն ընկած ժամանակահատվածում ընկերությունը դուրս է գրել ընդհանուր 3.4 միլիարդ դրամի հարկային հաշիվներ, պետությանը պատճառելով շուրջ 557 միլիոն դրամի վնաս։
Վերջին շրջանում տարածվել են դեպքեր, երբ հանցագործները քաղաքացիներին առաջարկում են հեշտ եւ արագ եկամուտ, նրանց բանկային հաշիվները, քարտերը կամ էլեկտրոնային դրամապանակները օգտագործելու միջոցով։ Քաղաքացիներից կարող են պահանջել ստանալ, փոխանցել կամ կանխիկացնել այլ անձանց գումարները, ինչպես նաեւ տրամադրել հաշիվների մուտքի տվյալները։ Մի համաձայնեք նման առաջարկների եւ երբեք մի տրամադրեք ձեր քարտի տվյալները, գաղտնաբառերը կամ մեկանգամյա հաստատման կոդերը։ Ուրիշների գումարների փոխանցմանը կամ կանխիկացմանը մասնակցելը կարող է ձեզ ներգրավել հանցավոր սխեմայի մեջ եւ առաջացնել իրավական հետևանքներ։ Քամու եւ հորդառատ անձրևի հետևանքով Գյումրիում մի շարք հասցեներում ջրալուծումներ են եղել։ Փրկարարները սահմանազատել են տարածքները մոտոպոմպերի միջոցով նկուղներից, բակային հատվածներից ջրահեռացման, ինչպես նաեւ կոտրված ճյուղերի մասնատման եւ հեռացման աշխատանքներ են կատարել։ Թուրքիան չի խուսափի պատերազմից, եթե ինչ-որ մեկը որոշի հարձակվել նրա վրա։ Այս մասին հայտարարել է Էրդողանը մեկնաբանելով Իսրայելի հետ պատերազմի հնարավորությունը։ Խոսելով Թուրքիայի, Պակիստանի, Սաուդյան Արաբիայի միջև կնքված Մեքքայի համաձայնագրի մասին, Էրդողանը նշել է, որ փաստաթուղթը կգործի ՆԱՏՕ-ի կանոնադրության 5-րդ հոդվածի սկզբունքով։ Եթե որևէ խնդիր առաջանա կամ հարձակում լինի, ապա այս երեք պետությունները կկարողանան համատեղ ձեռնարկել անհրաժեշտ քայլերը։ Դա կարող է լինել ագրեսիա Թուրքիայի, Սաուդյան Արաբիայի կամ Պակիստանի դեմ, անկախ նրանից, թե կոնկրետ որ երկիրը հարձակման կենթարկվի։ Եթե այս երեք երկրներից մեկը հարձակման ենթարկվի, ապա քանի որ նրանց միջև համատեղ պաշտպանության մասին համաձայնագիր գոյություն ունի, բոլոր երեք երկրներն էլ կկարողանան պաշտպանել միմյանց ցանկացած տեսակի ագրեսիայից։ Մոսկվայում ադրբեջանական համայնքը գլխավորող Բախտիար Հասանովը արտաքսվել է Ռուսաստանից։ Նա միգրանտների ժամանակավոր պահման կենտրոնից, որտեղ նա որոշ ժամանակ գտնվում էր կալանքի տակ, տեղափոխվել է օդանավակայան եւ արտաքսվել։ Բախտիար Հասանովի Ռուսաստանի քաղաքացիությունը չեղարկվել էր անցյալ տարի։ Այս տարվա հունիսին նա ձերբակալվել էր իրավապահ մարմինների կողմից եւ տեղավորվել միգրանտների ժամանակավոր պահման կենտրոնում։ Պաղեստինում ստեղծված ծայրահեղ ծանր իրավիճակն ու պաղեստինցիների նկատմամբ իսրայելցիների կողմից շարունակվող բռնություններն են հարկադրել Հռոմի Պապ Լևոն 14-րդին հանդես գալ պատերազմական գործողությունները դադարեցնելու եւ Գազայի հատվածում խաղաղություն հաստատելու կոչով։ Ես կրկին կոչ եմ անում դադարեցնել արևմտյան ափում պաղեստինցիների նկատմամբ կրկնվող բռնությունները։ Ես խնդրում եմ միջազգային հանրությանը քայլեր ձեռնարկել երկու պետությունների լուծումը առաջ մղելու համար, հանուն արդար եւ կայուն խաղաղության։ Մարոկացի հարյուրավոր միգրանտներ բողոքի ցույց են անցկացրել իշխանություններից պահանջելով իրենց թույլ տալ մնալ Իսպանիայի Սեուտա քաղաքում։ Նրանք դժգոհել են, որ քնում են ծովին մոտ գտնվող գյուղակներում, տառապում են ցրտից եւ տհաճ հոտերից եւ որ ոստիկանությունը թույլ չի տալիս իրենց դուրս գալ քաղաքի կենտրոն։ Ներգաղթյալներից շատերը սպասում են Եվրոպա մուտք գործելու հնարավորությանը։ Իսպանիայի իշխանությունները հայտարարել են, որ բացառությամբ որոշ դեպքերի անօրինական ներգաղթյալներին թույլ չեն տա մնալ Սեուտայում։ Բելգիայում մոլեգնող անտառային հրդեհը, որը երկրի պատմության մեջ ամենամեծն է համարվում, ընդգրկել է շուրջ 3000 հեկտար հողատարածք։ Չնայած ձեռնարկված քայլերին եւ հրդեհաշիճման ինտենսիվ աշխատանքներին, երկրի արևելքում գտնվող Հայֆենս արգելոցից սկսված հրդեհը շարունակվում է շարժվել դեպի Գերմանիայի սահման։ Եվրոպական միությունը 3 ուղղաթիռ եւ 2 հրշեջ օդանավ է ուղարկել Բելգիա անտառային հրդեհի դեմ պայքարելու համար։ Ավերիչ երկրաշարժից հետո Վենեսուելան հիմա էլ հայտնվել է ջրհեղեղի գերության մեջ։ Հորդառատ անձրևներին հաջորդած տարերային աղետից ամենաշատը տուժել են Կարակասի շրջանը եւ Լա Գուախիրա նահանգը։ Երկրաշարժից հետո ավերված տներից տարհանված մարդկանց համար ստեղծված ժամանակավոր վրանային ճամբարները հեղեղվել են։ Կրկնակի հարվածը կարճ ժամանակահատվածում երկրորդ անգամ անօթևան է թողել հազարավոր ընտանիքների։ Տուժած շրջաններում ընթանում են լայնածավալ փրկարարական գործողություններ։ Զիմբաբվեի Կարիբա լճում նավի խորտակման հետևանքով 80 մարդ է զոհվել։ Այս մասին հայտնել է երկրի ոստիկանությունը։ Ավելի վաղ տեղական ինքնակառավարման եւ հանրային աշխատանքների նախարարը հայտնել է, որ Զիմբաբվեի իշխանությունները Կարիբա լճում նավի վթարի պատճառով արտակարգ դրության ռեժիմ են հայտարարել։ Գտնվում ենք կենտրոն վարչական շրջանի Չարենցի փողոցում, որտեղ տեսնում եք ժողովուրդ ջան, ստեղծվել է մինի աղբավայր։ Մինի աղբավայրը Երևանի սրտում է, բայց հարցը միևնույն է լուծում չի ստանում։ Աղբն ավելանում է, տանող չկա։ Առանց չափազանցության մի բեռնատար այստեղից պիտի տեղափոխվի, հետաքրքիր է ով ում վրայա գցելու այս աղբի
մաքրելու, աղբը հեռացնելու գործը։ Համաճարակի վտանգ է հասունանում, տարածքում գարշահոտ է ու հակասանիտարական վիճակ։ Տարածքում նաև տիրում է գարշահոտ հակասանիտարական վիճակ։ Զարմանալի է, որ այս պատկերը չի անհանգստացնում ոչ կենտրոն վարչական շրջանի ղեկավարին։ Տարածքում աղբ չթափող բնակիչները դեմ չեն, որ նույն տեղում տեղադրվեն տեսախցիկներ աղբ թափող բնակիչներին հայտնաբերելու համար, բայց պատկան մարմիններին հորդորում են մինչ այդ մաքրել տարածքը։